Ուրեմն, սիրելիներ, ինչպես արդեն նշեցի, ես այսօր եկա, որպեսզի ներկայանամ կարգապահական հանձնախմբին, եկա եւ ներկայացա կարգապահական հանձնախմբին, ինձանից պահանջվեց հեռախոսը հանձնել, որը ես մերժեցի, քանզի իմ անձնական տարածքն է, իմ անձնական ինֆորմացիան է հեռախոսում։ Ես առաջարկեցի հեռախոսը անջատել, իրենց իսկ ներկայությամբ իրենք պնդեցին, որպեսզի քանի որ բոլոր առանց հեռախոս են, ես էլ լինեմ առանց հեռախոսի։ Ես ուրեմն արդեն սենյակում էի եւ տեսա, որ ովքեր են նստած հանձնախմբում։ Ովքեր էին նստած։ Մինչեւ հանձնախմբի պահանջը կատարելը, հեռախոսը հանձնելը, ես խնդրեցի հարցի իրավունք եւ հարց տվեցի, որ այս ներկա անդամներն են իմ հարցը քննելու, պատասխանվեց ինձ, որ այո։ Ես ասացի, որ ես հրաժարվում եմ այս հանձնախմբի հետ իմ անձնական հարցերը քննելու, առավել եւս իմ ծառայական եւ ինձ հետ կապված որևէ քրիստոնեական հարց քննելու, քանզի ես պատշաճ չեմ համարում, տեսնելով, թե ովքեր են հանձնախմբի անդամները, եւ ես խնդրեցի, որ հանձնախումբը նախ քննի իր անդամների կարգապահական հարցերը, նոր դրանից հետո անդրադառնա ինձ վերաբերող հարցերին։ Ես անուններ չեմ տալու, ձեզ հայտնի են, վերջին ժամանակներում բոլոր անդամներն էին ներկա, Տեր հայր։ Խնդրում եմ մնացյալ հարցերը ճշտել տեղեկատվական Մայրաթոռի տեղեկատվական համակարգից։ Սիրելիներ, մնացյալ հարցերը ճշտեք կարգապահական հանձնախմբին։ Ով պիտի ձեր հարցը քննի, իսկ կա հայ առաքելական եկեղեցում մեկ միաբան, որ իրավունք ունի ձեզ ձեր հարցը քննարկել։ Հիմա տեսեք, տեսեք, ինչ հանձնախումբ որ կա, ինչ որ նշանակված է, ովքեր որ ինձ սպասում էին, ես իրենց հետ հանդիպեցի, ես նախապես չթաքցրեցի, որ ես չեմ քննարկելու, եթե ինձ համար անընդունելի մարդիկ լինեն, որոնց որ իսկ վարքը քննելու է։ Ես կարծում եմ, որ ես գաղտնիք չեմ խոսում եւ բոլորդ էլ լավ հասկանում եք, ինչի մասին է խոսքը, ում մասին է խոսքը։ Եվ սիրելիներ, ինչու ես պիտի անուններ տամ։ Թողնում եմ, սիրելիներ, ձեր նկատմամբ, քանի որ մասնակցում եք հովանավանքում։ Մնացյալ կարծիքները թողնում եմ ձեզ։ Տեր Տարոն, մինչև վերջ կպատմեք, ինչ եղավ, այդքանն ասացիք, հետո։ Այդքան ես ասացի, որ թույլ տվեք, ես հրաժարվեմ այս կազմի հետ։ Ես ամեն ինչը պատմեցի, այդքան ասացի եւ դուրս եկա։ Ակնկալում եք, որ կաթողիկոսը պետք է հեռանա մյուս քահանաների նման Տեր Արամի, ովքեր ունեն այդ պահանջը։ Ես կարծում եմ, որ հայ եկեղեցում ամեն մի մարդ, որ հոգևոր չէ, պիտի հեռանա։ Ես չեմ ուզում անուններ տալ։ Դա ժողովուրդը կարող է գնահատել։ Դա Աստված կարող է համարել, ժողովուրդը կարող է համարել։ Ես ով եմ, որ դա համարեմ։ Դուք ձեր ծառայությունը լիարժեք համարում եք։ Դուք ինչու եք ինձ հարցեր տալիս, որոնց պատասխանը միայն Աստված գիտի։ Լրագրողների եւ լրագրողները պարտավոր են ձեզ հարցեր տալ։ Շատ լավ։ Ես էլ ձեր հարցերին պատասխանել եմ եւ պատասխանում եմ եւ պատասխանելու եմ։ Կան հարցեր, իրականացրել եք թե ոչ։ Սիրելիներ, կան հարցեր, որոնց պատասխանը միայն Աստված գիտի։ Հիմա դուք ինձ այնպիսի մի հարց եք տալիս, որ ես դրա մասին կիմանամ, երբ որ գնամ դրախտի եւ դժոխքի, մի վայրկյան, դժոխքի եւ դժոխքի աշխարհ բաժանի ժամանակ կիմանամ եւ կհասկանամ։ Ես, սիրելիներ, չեմ ուզում շատ մանրամասնել, միայն սա ասեմ եւ ներողություն կխնդրեմ, պիտի գնամ, որպեսզի կարգապահական հանձնախմբի հետ հանդիպումը լուսաբանված լինի եւ արդարացի լինի։ Լուսաբանենք, եթե ձեր մասնակցության հետ Հովհաննավանքի պատարագին այս հրավերը կարգապահական հանձնախմբին մասնակցելը, քանի որ դուք այնտեղ պատարագ էիք մատուցում նաև։ Սիրելիներ, տեսեք, ինձ հետ կապված հարցերը կարգապահական հանձնախմբի, ես պատահական չէ, որ հրապարակել եմ իմ Facebook-յան էջում, դուք տեսել եք բոլորը, թե ինչ հրավեր է, որի մեջ նշված է, թե ինչ հարցերով պետք է ինձ քննել։ Այդ հարցերին ես չեմ անդրադառնա, քանզի դա իմ ներքին անձնական հարցն է եւ դա իմ եւ եկեղեցու միջեւ հարաբերությունների հարցն է։ Ինչ վերաբերում է կներեք, եւ եկեղեցու հարաբերությունները։ Չէի ասի, ինչ վերաբերում է Հովհաննավանքի պատարագներին իմ մասնակցությանը, ես այնտեղ մասնակցել եմ, Միշտ, երբ որ ինձ լրագրողներ մոտեցել են, ես բոլոր նրանց հարցերին պատասխանել եմ, երբեք չեմ խուսափել։ Ես իմ հայացքները այնտեղ արդեն իսկ հնչեցրել եմ։ Հիմա ինչու եք նույն հարցերը ինձ տալիս։ հետ կապված, ներողություն, Ինչ վերաբերում է ես Թալինին կմասնակցեմ, թե չեմ մասնակցելու, դա դեռ կորոշեմ ես։ Հանձնախմբի հետ կապված, որ ասում եք այս կազմը, այս նույն կազմն է ձեզ օծել որպես քահանա, դա ընդունել է։ Սիրելիներ, ինձ օծել է Հայկազուն Սրբազանը։ Ուղիղ պատասխանում եմ, ինձ օծել է Հայկազուն Սրբազանը։ Այս տաճարի մեջ։ Մտավախություն ունեք, որ ձեզ կարգալույծ կանեն ձեր Իսկ հայացքների ձեզ որևէ բան Ում օրհնյաց խոստացել են Մյուրոնով, դուրս գալու համար։ Մայրաթոր հայ առաքելական եկեղեցու օրհնած Մյուրոնով։ Ձեզ Ամենայն հայոց որևէ բան կաթողիկոսի ձեռքով խոստացել է են կատարվել այդ եկեղեցուն օրհնությունը։ դեմ դուրս գալու համար։ Որևէ բան խոստացել են։ Ես նման եմ մի մարդու, որ Աստծուն կվաճառեմ որևէ բանով։ Ես չեմ կարծում։ Դուք եթե կարծում եք, մնացածը մնացածը իշխանության հրահանգով եկել այստեղ։ Իշխանության հրահանգով, սիրելիներ, Տաքսի վարել եք։ ուրեմն տեսեք, Թեմում չէիք, դուք Ռուսաստանում եք եւ եկաք միայն պատարագին մասնակցել, ինչպես Սիրելիներ, հասկացանք։ Դուք տեսեք։ ձեր ծառայության վայրում չէիք, չէ՞, Տեր հայր։ Սիրելիներ, տեսեք, իմ ծառայության վայրում լինել չլինելու մասին ես մեկ անգամ արդեն ասել եմ, լրատվության հայտնի է, որ ես ունեցել եմ արձակուրդ իմ առաջնորդից, Բագրատ Սրբազանից անժամկետ։ Այդ արձակուրդի, այո, իհարկե լինում է, Բագրատ Սրբազանի պարագայում չի եղել։ Ժամկետը երբ լրաց։ Եղել է, չէ՞։ Հիմա նույն Սրբազանից մինչև հիմա էլ արձակուրդ մինչև իհարկե, նույն Սրբազանից մինչև իր արձակուրդ գնալը, ես ինքս արձակուրդ եմ վերցրել։ Սրբազանին հայտնի էր ինձ իմ անձնական խնդիրները եւ այդ խնդիրները լուծելու համար Սրբազանը ինձ անժամկետ արձակուրդ է տվել, քանի որ Սրբազանը հոգեվոր մարդ է եւ հասկանում է հոգեվոր որևէ խնդրանք եւ ըմբռնում է։ Ի տարբերություն շատ շատերի։ Ինչ վերաբերում է իշխանությունից որևէ ակնկալի կամ իշխանության որևէ հրահանգ, ես դրան արդեն իսկ պատասխանել եմ, որ ես շարժվում եմ իմ համոզումներով։ Եւ ինձ համար կա մի թագավոր, ինձ համար կա մի Տեր, դա Հիսուս Քրիստոսն է, ով որ ինձ ասում է ես ինչ անեմ, ինչ չանեմ։ Մնացած ովքեր որ ինձ մնացած ովքեր որ ինձ ինչ որ բան կասեն, չեն ասի, դա չի նշանակում, որ ես դա կարող եմ անել կամ ինչ որ մեկ ինձ ուղղորդում է։ Սիրելիներ, ես կարծում եմ, որ Աստված ինձ այնքան միտք է տվել, որպեսզի ես կարողանամ ինքս իմ որոշումները կայացնել։ Ամեն մարդ էլ սխալական է, ես էլ կարող եմ սխալներ գործել եւ մեղա Աստծո, թող Աստված ների ինձ, եթե ես մի սխալ բան գործեմ, բայց ես չեմ վախենում իմ սխալը բարձրաձայնելու, դրա համար ներողություն խնդրելու, իմ ժողովրդից, բոլորից եւ դրա համար ապաշխարելու։ Ես կարծում եմ, որ մեր շատ եկեղեցականների, հատկապես բարձրաստիճան, հենց խնդիրը սրանում է, որ մենք քրիստոնեաբար չենք վերաբերում մեր սխալներին։ Այո, մենք բոլորս էլ մարդ ենք, կարող ենք սխալվել, բայց դրա համար այդ սխալը մաքրելու, շտկելու համար Աստված մեզ ճանապարհը ցույց տվել է։ Հայ առաքելական եկեղեցին ունի այդ ճանապարհը։ Դա գաղտնիք չէ, սիրելիներ։ Ինչպես եք դուք մի տեսնում հեռախոս եք իրավիճակի հրաժարվել, սկի թողնել հանգուցալուծումը։ այնտեղ, հիմա շատ բարձր բաներից եք խոսում։ Մենակ ձեր հեռախոսը ինչ Խնդրում եմ, համաձայնել հերթով տալ, թողել։ տարբեր Ինչպես հարցեր եք եք տվել։ տեսնում իրավիճակի հեռախոսը հանգուցալուծումը։ Հեռախոսը ինչու ես պիտի թողնեմ։ Ինչ եմ անում։ Ինչ եմ անում։ Ինչու է ինձանից պահանջվում, ինչու է ինձանից պահանջվում նման փոքր ցածր բաներ հեռախոսը Հիմա թողնել։ վարչապետի մոտ գնալիս, երբ որ պահանջվի թողնել, չեք թողնելու։ Սիրելիներ, ես ամեն պահի կայացնում եմ համապատասխան որոշում։ Եթե ես այս պահին կարծում եմ, որ իմ հեռախոսը պիտի թողնեմ տունը, տնից դուրս գամ, թողնում եմ տանը։ Եթե այս պահին ստացվել է, որ հեռախոսը ինձ մոտ է, ես չեմ կարծում, որ հայ առաքելական եկեղեցում հոգևորականը հոգևորականի հետ խոսելու համար պիտի պահանջի հեռախոսը ինչ որտեղ թողնել։ Դա ինձ համար արդեն իսկ աբսուրդ էր, բայց դա մի կողմ։ Ես ինչու պիտի իմ հեռախոսը թողնեմ, եթե ես եկել եմ հոգևորական մարդկանց հետ ինչ-որ բան հոգևոր թեմաներ խոսելու։ Մակարդակի վրա լինեիք Տեր հայր։ Ինչ կապ ունի մակարդակը։ Հիմա մեկը մտնի բան գողանա, ինձ ասի արի իր այդ գողանանք, մի մակարդակի ենք, մենք էլ ենք գողանում, դու էլ գողացի։ Որ դուք կառավարություն, իշխանության ներկայացուցիչների մոտ գնալիս էլ չեք թողնել ձեր Սիրելիներ, հեռախոսը, իմանանք, որպեսզի հետևենք։ Կամ դեսպանատներ ավելի հավանական է դեսպանատներ։ Ես երբևէ նման խնդիր չեմ ունեցել եւ դրա մասին մտածելու կարիք չեմ ունեցել եւ կարծում եմ հիմա դա մանր հարցեր Դուք եք տալիս։ չասացիք ինչպես եք տեսնում հանգուցալուծումը Դրանից իշխանությունների սկսեցիք, եւ Տեր հայր։ եկեղեցու միջև այս հեռակա բանավեճին, վարչապետը օրինակ կաթողիկոսի հեռացումն է պահանջում, կիսում եք այս մոտեցումը թե ոչ։ Ինձ թվում է կարևոր հարց եք տալիս, որին թերևս ես ավելի ուշ կանդրադառնամ։ Իսկ չէ՞ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ օգտագործում է քաղաքական դաշտում։ Ինչպես։ Նույն Հովհաննավանքում պատարագին մասնակցել։ Դուք կարծում եք Նիկոլ Փաշինյանն է ինձ հրավիրել Հովհաննավանքում պատարագին մասնակցել։ Դուք ինքնաբուխ եք Դուք կարծում եք, որ Տեր Արամը իմ ընկերն է, իմ սենյակում է բնակվում, մենք միասին մի քանի տարիներ Ճեմարանում սենյակակից ենք եղել եւ մեր մտքերը վաղուց են հատվում իրար հետ, վաղուց են իրար հետ մշակվում երկար ժամանակներ եւ ես Տեր Արամին մոտ գալու, նրանից նրա խնդիրը լսելու, չնայած ես նրա խնդիրներին գրեթե միշտ տեղյակ եմ եղել, համար ինձ պիտի վարչապետը կանչեր, որպեսզի իմ ընկերոջ հետ ինչ որ բան խոսեմ կամ որևէ տեղ, որևէ հարթակում նրան աջակցեմ կամ նրա մատուցված պատարագին ես գնամ եւ իմ օգտակարությունը փորձեմ բերել, նրա ձեռքից հաղորդություն ստանալ, ինչու՞ չէ նաև նրան օգնել հաղորդություն բաժանել ժողովրդին։ Սրա համար կարիք կա, որ ինձ որևէ մեկը հրավիրի։ Կարգապահականը եթե հրավիրի, չեք գալու, կարգապահականը երբ հրավիրի ձեզ, էլի չեք գալու, ճիշտ հասկացանք ձեզ։ Ներեցեք, կարելի է այս հարցը ճշտեմ, դուք այլևս չեք գալու ձեր հարցով քննարկմանը, որովհետև կազմը գիտեք, ֆիքսված է։ Քանի հստակ ասեմ ձեր հարցին, հստակ պատասխանեմ։ Քանի դեռ այս կազմն է կարգապահական հանձնախմբում, ես չեմ գալու։ Իսկ եթե Իհարկե որոշողը Աստված է, բայց ես այդ կարծիքը ունեմ։ Առանց ձեզ եթե որևէ բան որոշի, օրինակ Ստեփան Ասատրյանի մասով դուք ասում եք, որ առանց իր ներկայության են կարգալույծ արել, դատել են, ես դա անվավեր եմ համարում։ Ստեփան Ասատրյանում նկատի ունեք, Տեր Արամ քահանա Ասատրյանին։ Լսում եմ։ Եվ դուք իր մասով ասում եք առանց իրեն են որոշել, որ պետք է կարգալույծ անեն, եւ ես դա անվավեր եմ համարում, դուք եք ասել, եթե չեմ սխալվում, վերջին կիրառ։ Հաստատում եմ հիմա։ Առանց ձեզ եթե որոշում կայացնի խորհուրդը, ինչպես կվերաբերեք այդ որոշմանը, եւ եթե ենթադրենք կարգալույծ անեն ձեզ, բացառում եք, որ պատարագներ չեք մատուցի, ինչպես ձեր սիրելի Ստեփան Ասատրյանն է անում։ Սիրելիներ, երբ որ դա որոշ, երբ որ ինչ որ որոշում լինի, ես այն ժամանակ բնականաբար կարձագանքեմ։ Ինչ վերաբերում է կարգալույծ կանան չեն անի, դա իրենց որոշումն է։ Եվ հետո ես մի անգամ էլ առիթ եղել է կարգապահական հանձնախմբի կարգալույծ անելու իրավունք ունենալու թե չունենալու մասին Հովհաննավանքում այդ մասին արդեն խոսել եմ եւ հնարավոր չեմ բացառում, որ կարող են նաև դրան անդրադառնան։ Տեր այլ, դուք այնտեղ ասում եք, ես այսօր առավոտ եմ հենց լսել նորից, դուք այնտեղ ասում եք, որ առանց Ստեփան Ասատրյանի կամ ձեր խոսքով Տեր Արամի ներկայության են կայացրել այդ որոշումը իրեն կարգալույծ անելու։ Դրա համար դա անվավեր է։ Հիմա այսօր ասում եք այս կազմը։ Հիմա ինչով է Լավ, նախընտրելի կազմ ունեք, ով քննի ձեր հարցը։ Իսկ ձեր կարծիքով խնդիրը միայն մեկը պիտի լինի։ Խնդիրները կարող են տարբեր լինել։ Այո, դա էլ է խնդիր, որ առանց նրա ներկայության են քննել, քանզի նրան հրավիրել է, նա ներկայացել է, նա ներկայացրել է, որ կներկայանա եւ կներեք, թողեք պատասխանեմ, սիրելիս։ Նրան նա ներկայացրել է, որ կգա, բայց չեն սպասել նրան։ Ինչով էր պայմանավորված։ Արդյոք այդտեղ միտում չկար, արդյոք այդտեղ միտում չկար, որ մինչև կիրակի օրը պիտի նրան կարգալույծ անեին։ Ես միտում տեսնում եմ, օրինակ։ Դա մեկ, երկրորդը, դա չի նշանակում, որ ուրիշ հարցեր էլ չկան։ Ուրիշ հարցեր կան, այո, կարգապահական հանձնախմբի իրավական կարգավիճակի հարց կա, որին ես եւս անդրադարձել եմ, դա չի նշանակում, որ ես տարբեր բաներ եմ խոսում։ Ոչ, ես եւ նրա մասին եմ խոսել, եւ նրա մասին եմ խոսել։ Ներողություն, էլի, Տեր հայր, երբ որ ծառայության էիք անցնում, երբ որ ծառայության էիք անցնում հայ առաքելական եկեղեցում, չգիտեք, որ կարգերն օրինակ այսպիսին են, այդ հանձնախումբն է որոշում, որոշելու նաև ինչ որ մի օր ձեր կամ ձեր ծառայակից եղբայրների ճակատագիրը։ Ժամանակները փոխվում են։ Երբ ընտրում էիք, որ պետք է գաք։ Ժամանակները փոխվում են, ժամանակների ընթացքում օրենքներն ու հանձնախմբերը եւս փոխվում են, օրինաչափությունները եւս փոխվում են։ Ես ձեզ ասեմ ավելին։ Կարգապահական հանձնախմբի հետ իմ այսօր ցանկություն չունենալը քննելու այդ հարցերը կապված են վերջին ժամանակների համացանցում հրապարակումների հետ։ Կոնկրետ։ Ես չեմ կարող անուններ տալ։ Ես չեմ կարող, չեմ ուզում անուններ տալ, սիրելին։ Կարող եմ, բայց չեմ ուզում անուններ տալ։ Համացանցում օրը միլիոն հրապարակում է հայտնի։ Սիրելիներ, մնացած մեկնաբանությունները թողնում եմ ձեզ եւ իմ հայ ժողովրդին։ Հոգեվոր ծառայություն իրականացնելը, տեսեք, հոգեվոր ծառայություն իրականացնելը դա իմ կոչումն է։ Նկատի ունեմ, արտաքուսից վերադարձել եք արդեն։ Որևէ պաշտոնական արձակուրդից վերադառնալու այս պահին հարց չի քննարկվել, այս պահին չկա նաև նախագծում, բայց չեմ բացառում։ Իմ արձակուրդ գնալը չի նշանակում, որ ես Աստծուն արձակուրդ եմ հայտարարել։ Այնտեղ, որտեղ ես գտնվել եմ, ես միշտ այդ եկեղեցիներում պատարագների մասնակցել եմ, խոսել եմ, հոգևոր գործունեությամբ զբաղվել եմ։ Բայց ես ուրեմն ասեմ, դա այդ հարցը շատ տեղին հնչեց։ Տավուշի թեմի առաջնորդական տեղապահը ներկայիս ուրեմն Ազատություն ռադիոկայանին հարցազրույց տալու ժամանակ նշել էր, որ ես 2022 թվականից չեմ ներկայացել եւ լքել եմ իմ ծառայության վայրը։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ նա ստել է այդ հարցում։ Իմ հոգևոր եղբայրն է, եւ ես կաղոթեմ իր հոգու փրկության համար, եւ ես չեմ չարանում։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ նա ստել է։ Ես 2022 թվականից ծառայել եմ Տավուշի թեմում, եղել եմ Հաղարծին վանքի լուսարարապետը, եւ ես սրբազան հորից թույլտվությունը իմ արձակուրդի ստացել եմ 2000 մեկ տարի, տարի կես առաջ, փետրվար ամսի 5-ին։ Ես ներողություն եմ խնդրում էլի։ Իսկ այնտեղ ծառայել եմ շուրջ 2 տարի։ Ներողություն, դուք ասում եք Ազատությունը Կարող է թվերը ես խառնեմ, կներեք։ Տեղեկություն է հայտնվել եւ հերքում եմ, դա սուտ է, բայց մի քիչ առաջ ասում եք համացանցում տեղեկություններ կան, որը կարծես հավատում եք որոնց, դրանց իսկությանը չեք կասկածում։ Սիրելիներ, ես կարգապահական հանձնախմբին չասեցի, որ որևէ մեկը մեղավոր է։ Ես խնդրեցի, որպեսզի քննեն իրենց անդամների հարցերը։ Երբ որ կքննեն, երբ որ կպարզվի, կհրապարակվի, ամեն ինչը պարզ եւ ճշմարտացի կդառնա, հաստատված կդառնա, այն ժամանակ էլ ես էլ իմ արձագանքը կանեմ եւ իմ պատասխանը կտամ։ Ինչպես կարձագանքեք, եթե կարգալուծան են հաջորդ նամակով ու տեղեկացմամբ։ Դա էլ լավ հարց է, ես դրա մասին էլ կուզեի, որ հանրությունը իմանա։ Երբ որ մի մարդ իր երիտասարդ տարիներից սկսում է եկեղեցում ծառայել, օրինակ ես եկեղեցի եմ մտել 2004 թվականին, որ 15 տարեկան դեռ պատանի էի, ծառայել եմ եկեղեցում, հետո ճեմարան եմ եկել, եւ բոլոր նման մարդիկ գալիս են ճեմարան, այդքան տարիներ դժվարին ուսման պրոցես անցնում, այնուհետև ծառայում եկեղեցուն, այս ամենը հեշտ չէ, այնուհետև ինչ որ եկեղեցում, ինչ որ համայնքում գնում են, սոված օրեր են ունենում, անքուն գիշերներ են ունենում, այս ամեն ընթացքից հետո, երբ որ մարդը իր կյանքն է դնում հոգևոր ընթացքի մեջ, եւ Աստված էլ նրան օծում եւ շնորհ է տալիս, եւ մարդիկ էլ, ժողովուրդն էլ իրենց շնորհակալություն են հայտնում տարբեր ձևերով, եւ մի օր միտեղ մի գրասենյակում ինչ որ թուղթ ստորագրվի, որ այլևս այս մարդը չպիտի ծառայի, եւ այն էլ ինչ որ փակ պայմաններում, ինչ որ քմահաճույքների արդյունք, սա աբսուրդ է, կներեք։ Ոնց կարելի է մարդու կյանքը խորտակել, եթե անձնական, եթե մարդը մեծ վարդապետական շեղում չունի, եթե մարդը մեծ անբարոյականության մեջ չի հայտնվել, ինչ որ նման մեծ հարցեր չկա մարդու կյանքում, ինչպես կարելի է վերցնել մի հոգևորականի եւ ասել, ստորագրել, որ Աստծո շնորհը զրկում ենք, որ դու գնաս եւ գործես եւ մարդկանց քրիստոնեություն խոսես։ Սիրելիներ, այդպես չի եղել։ Ինչքան մարդիկ որ կան, որ այս ճանապարհով են կարգալույծ արվել, ես իմ անձնական կարծիքն եմ ասում, ես կարծում եմ, որ այդ բոլոր մարդկանց կարգալուծությունը անվավեր է եւ այդ մարդիկ պետք է Աստծո խոսքը քարոզեն, ծառայեն, ասեն։ Առանց այն էլ ամեն մի 1000 մարդու մի հոգևորական պիտի սպասավորի։ Հայաստանում ապրում են 3000 մարդիկ, 3 միլիոն մարդիկ, եթե մոտավոր թվերով խոսենք, եւ 3000 հոգևորականի կարիք կա, բայց այսօր հայ եկեղեցին Հայաստանում ծառայող երևակայի 300 հոգևորական չունի։ Ոնց կարելի է վերջին մի քանի տարիներին, 1-2 տարիներին երևի շուրջ 150 մենակ սարկավագներ են եկեղեցին լքել, հեռացել, ոմանց կարգալուծ են արել, ոմանք իրենք են հիասթափվել, գնացել։ Սա աբսուրդ է, սիրելիներ։ Սա է եկեղեցու քանդելը, սա է եկեղեցու կործանումը, գիտեք, ես սրա մեջ եմ տեսնում։ Որ օգտագործում են մայրաթոռին, գալիս են անվճար ուսում են ստանում, գնում են արտերկրում, անվճար սովորում են եւ դավաճանում են մայրաթոռը։ Իսկ սա ինչպես եք որակում։ Շատ վատ։ Ես չեմ բացառում նման դեպքեր եւս, բայց ես կարծում եմ, որ նման դեպքերը շատ փոքր մաս են կազմում։ Ես այս եկեղեցու մեջ եմ, սիրելիներ։ Ես արդեն 2000, արդեն 20 տարի ես եկեղեցու մեջ եմ, եւ ես տեսնում եմ ինչ է կատարվում։ Ես ներսից գիտեմ ինչ է կատարվում։ Ես որ այսօր խոսում եմ, ես սկսել եմ շատ անհանգստանալ դեռևս 2 տարի առաջվանից։ Եւ ես սպասում եի, որ ես մի օր պիտի խոսեմ, եւ եկավ ժամանակը եւ խոսեցի։ Այսինքն ունեցել եք տեղեկություններ, որ օրինակ կաթողիկոսը ուխտ է խախտել, Տեր Արամն էր այդ մասին բարձրաձայնում։ Սիրելիներ, կամ այլ ես շատ ինֆորմացիաներ երբեմն ունեցել եմ, երբեմն դրանք կասկածի բաժնում են եղել, կասկածի հողի վրա են եղել, երբեմն ինչ որ չափով են մոտեցել իրականությանը։ Ես այս պահին էլ դեռ, այս պահին էլ դեռ շատ հարցեր կան, որ ինձ համար հարց են մնում։ Տեր հայր, ինչու հիմա տարիներ, ավելի քան 1 տարի անց որոշեցիք վերադառնալ Հայաստան։ Ես մի բան էլ ձեզ ասեմ, ձեր հարցին պատասխանեմ, ինչու հիմա սկսեցի խոսել։ Ես հիշում եմ որոշ ժամանակներ առաջ ես տեսա հարձակում իմ շատ սիրելի հայր Միքայելի վրա, Տաթևի վանքի, եւ դա ինձ համար պատճառ եղավ, որպեսզի ես հասկանամ, որ մոտենում է խոսելու ժամանակը, մոտենում է մեր եկեղեցին մաքրելու ժամանակը, մոտենում է մեր եկեղեցում, մոտենում է մեր եկեղեցում արդեն այս մասին խոսելու ժամանակը, եւ ես սպասում էի այն օրվան, երբ որ պիտի զգամ այդ խոսելու ժամանակը, եւ ես այդ ժամանակը զգացի եւ սկսեցի խոսել։ Տարբեր ձևերով, տարբեր Թվարկում եք, Տեր հայր, թվարկում եք դեպքեր, հարցնամ թույլ կտամ, հա, Տեր հայր, թվարկում եք դիպվածներ, որոնք ըստ ձեզ վնասում են հայ առաքելական եկեղեցու հեղինակությանը։ Օրինակ, Ադրբեջանի հոգևոր առաջնորդի հայտարարությունները վնասում են հայ առաքելական եկեղեցու միջազգային հեղինակությանը։ Ըստ ձեզ ծանոթացել եք այդ հայտարարություններին։ Որ ճիշտն ասեմ, ընդհանրապես չեմ իմանում, չեմ ճանաչում, միայն վերջերս անընդհատ այդ անունը լսելով զարմանում էի, ով է այդ մարդը, եւ վերջերս իմացա, թե ով է ձեր նշած մարդը, միայն անունը գիտեմ, որևէ նրա հայտարարության ծանոթ չեմ։ Եւ սիրելիներ, ես կարծում եմ, որ մենք պետք է Աստծո հայտարարությունները լսենք նախ եւ առաջ, թե մեզ Քրիստոս ինչ է ասում։ Ես դա եմ փորձում լսել, ես փորձում եմ միշտ կարդալ Աստվածաշունչը ամեն անգամ նորովի այն ընկալելով, հասկանալով եւ ամեն պահի նոր բան ինձ համար բացահայտելով։ Հավատացեք, Աստված խոսում է մեզ հետ եւ մենք բոլորին լսելուց առաջ նախ պետք է Աստծուն լսենք։ Մի ճշտում անենք, էլի խնդրում եմ, ուզում եմ հասկանալ, ձեր հարցը հիմա քննարկվում է Հովհաննավանքում պատարագին մասնակցելու համար, թե նախորդ 1.5-2 տարվա ընթացքում Հաղարծինում չլինելու համար։ Իմ հրապարակված նամակի մեջ նշված են այդ հարցերը, ձեր հարցի պատասխանը կա։ Երեք այնտեղ հարցեր են բարձրացված եւ բոլորը կարծեմ կարդացել են կամ ովքեր որ չեն կարդացել, կարող են կարդալ։ Բայց դուք կապում եք իրար հետ, որովհետեւ հետ է կապված, բայց իրար հետ կապում եք իրար հետ։ Գիտեք ինչ, եթե ինձ հիշում են Հովհաննավանքի դեպքերից հետո, դա արդեն իսկ լավ չի։ Այսինքն ինչու մինչև այսօր ես չեմ կանչվել, հենց Հովհաննավանքի դեպքեր եղան կամ երբ իմ հրապարակումը եղավ համացանցով, երբ որ ես սկսեցի խոսել, մարդիկ սկսեցին ինձ փնտրել։ Այսինքն հետապնդում Դա արդեն իսկ պատահական չէ, գիտեք։ Հետապնդման հարց չկա։ Ինձ հետապնդում են դևերն ու սատանաները, ամեն մի քրիստոնյայի եւ հատկապես ամեն մի քահանայի։ Ինձ էլ պաշտպանում են ոչ թե իմ, չգիտեմ, թիկնապահները, ինչպես որակում են ոմանք, այսօր եղբորս հետ եմ եկել իմիջիայլոց, հորաքրոջս տղան է, այլ ինձ պաշտպանում է մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ Աստծուց, Աստծո հրեշտակներից ավել պաշտպաններ չկան։ Կենտրոնում, խնդրում եմ ուղիղ պատասխանել։ Ես այդ հարցին արդեն պատասխանել եմ, որ կգա ժամանակը եւ կորոշեմ։ Դեռ չեմ որոշել, անկեղծ ասեմ։ Ուրիշ հարցեր ունենք։ Դուք չասացիք։ Սամվելը կար քննարկմանը։ Խնդրում եմ այդ հարցերը ճշտել կարգապահական հանձնախումբ։ Այդ հարցերը ճշտել տեղեկատվական համակարգից։ Հանձնաժողով, ստեղ անցագրայինից եք հետ եկել, Տեսեք, սիրելիներ, հասել եմ։ Ես ինչ որ ասել եմ, իմ պատմածի մեջ չկար, որ իմ պատմածի մեջ չկար, որ ես հասա այնտեղ, տեսա բոլորին, մտա ներս, ինչ եղավ։ Ամեն կարգը ես պատմեցի ձեզ, ոչ, ոչ, այդ ամենը եղել է արդեն նստած։ Սիրելիներ, եկեք ես նման հարցերի չպատասխանեմ։ Լավ, դուք այդ հարցերը կարող եք տեղեկատվական համակարգից ճշտել։ Հիմա իրենք էլ դուրս կգան, իրենց էլ մոտեցեք։ Տեր հայր, դուք Ռուսաստանում տաքսի վարել եք, թե ոչ։ Սիրելիներ, խնդրում եմ, անձնական հարցերի չանդրադառնանք։ Ես շատ բան կարող եմ անել։ Խնդրում եմ, շատ եմ խնդրում, շատ եմ խնդրում։ Անձնական հարցերի ես այս պահին չեմ ուզում անդրադառնալ։ Մարդու անձնական տարածքն են լուսանկարում հրապարակում, դա ինչ է։ Դա որևէ ձևակերպում ունի, փաստաթղթավորված է, թե բանավոր ուղղակի։ Բանավոր եւ Սրբազանի հրահանգով, որ ավելի ուշ այդ մասին գրել, ես գրել եմ եւ ներկայացրել եմ Տավուշի թեմի առաջնորդարան։ Տեր Արամը ասում էր, որ ավելի ուշ, այսինքն երբ։ Մինչև արձակուրդ գնալը։ Թույլ տվեք, ես իմ հարցը ձևակերպեմ, ինչպես ցանկանում եմ։ Դուք իմ սխալների ուղղում մի արեք։ Տեր Արամը նշում էր, որ կաթողիկոսը ինքը կարգալույծ եղած է։ Դուք այդ մոտեցումը կիսում եք, թե ոչ, եւ կարգալույծ եղած մարդը իրեն չի կարող կարգալույծ անել։ Ես չեմ ուզում առայժմ այդ մասին խոսել։ Խուսափում եք բոլոր հարցերից գրեթե։ Որակեք ինչպես կուզեք, ձեր իրավունքն է, անկեղծ։ Որակում տեսնում եմ, որ Ամեն դեպքում փաստաթղթով կա, որ Մի խնդրանք էլ ձեզ, մի խնդրանք էլ ձեզ, սիրելիներ, ճշմարտության եւ ճշմարտության բացահայտման համար պայքարեք եւ աշխատեք։ Աստված օրհնի ձեզ, դրա աղոթում եմ համար ձեր եք բոլորի եկել Հայաստան պայքարելու։ արեշատության համար։ Կարելի է այդպես էլ ասել։ Ոչ միայն, բայց կարելի է այդպես էլ ասել։